Գյումրու Շիրակ օդանավակայանում իրականանում են բուրըն շինարարական աշխատանքները, ամբողջապես վերանորոգվում է Վասկուղին, ինչպես նաև կառուցվում է նոր ժամանման սրահ։ Վասկուղու շինաշխատանքների համար նախատեսված ներդրումը կազմում է 6 միլիոն ամերիկյան դոլար, այն իրականացվել է Արմենիա միջազգային օդանավակայանների փակ բաժնետիրական ընկերության կողմից։ Ամբողջ ասֆալտը ֆրեզում է, այսինքն մոտ 5 սանտիմետր հաստության հանում է 5 շերտը։ Եթե իրականացում են հայտնաբերված ճակալություններ, ճակերի բիտումային լուծումներ, հատուկ ցանցեր են բախվում գեոգրիլակոչում ճակերի վրա, որ նրանք հետագայում չկանգարեն, չբարձրան ուղղը։ Եվ իրականացնում ենք ասֆալտի ծածկույթի տեղադրումը երկու, ասենք, շերտով։ Վասկուղին վերջին անգամ վերանորոգվել է 2007 թվականին։ Այն ունի 3220 մետր երկարություն և 45 մետր լայնություն։ Ունի ինչպես զինվորական, այնպես էլ քաղաքացիական նշանակություն։ Ասֆալտապատման աշխատանքները մեկնարկել են հուլիսի 15-ին, նախատեսվում է դրանք ավարտել մինչև սեպտեմբերի 1-ը։ Մեր Վասկուղին համատեղ օգտագործման է, պաշտպանության նախարարության և ավիացիայի համատեղ օգտագործումը, Վասկուղու ծածկույթը ծառայում է հիմնականում և զինվորականների և մեր քաղաքացիական ավիացիայի համակարգած աշխատանքները նախատեսվում են վերջացնել սեպտեմբերի 1-ին։ Մինչև սեպտեմբերի 1-ը նախատեսվում է նաև շահագործման հանձնել օդանավակայանի նոր ժամանման սրահը։ Այն կարժենա 1.5 միլիոն դոլար։ Նոր սրահի կառուցումը կտա հնարավորություն օդանավակայանի տարեկան թողունակությունը 250 000 ուղևորից հասցնել 700 000-ի։ Նախկինում, քանի որ ժամանման սրահը, հին ժամանման սրահը մոտավորապես 400 քառակուսի մետր էր, ուղևորները, որ կուտակվում էին դրսում, շոգ, ցուրտ, անբարենպաստ պայմաններում դրսում էին սպասում, որտեղ չէր լինում կուտակել իրանց, ներսի սպասման սրահը բավականին փոքր էր։ Տարածքը ենեցա, որ մի չվերթ 250 հոգի միանգամից ներս են մտնելու, սպասարկում են դուրս կան, դրսում կուտակումներ չեն ունենալու։ Նոր ժամանման սրահը կունենա 870 քառակուսի մետր մակերես, որտեղ կգործեն անձնագրային հսկողություն իրականացնող ծառայության 8 խցիկ և կլինի ուղեբերի փոխադրման ժապավեն, արդյունքում ուղևորների համար եղած նախկին անհարմարությունները կվերացվեն, կվեծանա նաև չվերթների սպասարկման արագությունը։ Այս ամենին զուգահեռ փոփոխություն է կրել նաև ժամանման հին սրահը։ Հին համալիրը բավականին փոփոխություններ ենք արել, այսինքն ոչ թե տեսքի կամ կառույցի մեջ, կառույցի տեսքը պահելով համապատասխանեցրել ենք, փորձել ենք ջերմամեկուսացումը ապահովել, բոլոր ճակատային պատուհանները փոխված են, թերմոպատուհան ներադրված, բոլոր ջերմային համակարգը փոխված է, նոր ջերմային համակարգ ադրված, շենքը ջերմամեկուսացվել է և կառուցել ենք նոր կացայատուն, նոր բոլոր հագեցած տեխնոլոգիաներով նոր կացայատունը կառուցվել։ Կառուցապատող ընկերությունը վստահեցնում է, նախատեսված ժամկետներում կավարտվեն շինաշխատանքները և օդանավակայանում կվերսկսվեն թռիչքները։ Տիգրանուի Գուրգինյան, Խան Հովանիսյան, այսօր։ Օգոստոսի 9-ին ժամը 16-ից 22-ն ընկած ժամանակահատվածում հակառակորդը խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը հարավ-արևմտյան Շոշ-Մխիթարաշեն հատվածում։ Այս մասին հայտնում է Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Բացի հրաձգային զինատեսակներից, ադրբեջանական զինուժը կիրառել է նաև ՀՀՆ-9 հաստոցավոր հակատանկային նռնականետ, հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով 3 արկ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Միջադեպի առնչությամբ համապատասխան տեղեկատվություն է տրամադրվել ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատարությունը կոչ է անում ադրբեջանական կողմին հավատարիմ մնալ ձեռք բերված պայմանավորվածություններին և զերծ մնալ իրադրության հետագա լարման ուղղված քայլերից։ Երեք երեկոյան հերթական անգամ Թշնամին Մխիթարաշեն Շոշ հատվածում կոպտորեն խախտելով հրադադարի ռեժիմը տարբեր զինատեսակներից կրակ է բացել հայկական դիրքերի ուղղությամբ։ Բացի ռադիկային զինատեսակից կիրառելով նաև հակատանկային հաստոցային նռնականետ և կատարելով շուրջ 3 կրակոց մեր դիրքերի ուղղությամբ, հատկանշական է, որ այս խախտումը տեղի ունենում ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տարածաշրջանային այցին զուգընթաց և այն նպատակ ունի ևս մեկ անգամ թերհավատություն մեջ օրակարգ մեջ բերել հայկական կողմի թերհավատությունը, թե ռուսական խաղապահ իրականացնող իրականացող զորախմբի հանդեպ, թե ընդհանրապես առհասարակ ՀԱՊԿ-ի կազմակերպության գործունեության հանդեպ։ Ժամը 8-ի կարգի է, էլի, երեկոյան 20:00-ի մոտ մին ժամ ու կես, 2 ժամ տևալա։
փոխհարաձակություններին։ Մեծ բանից չէին սպասում ճիշտ ասած, բայց այդ փոքրներից այդ ավտոմատից պոլիմետից համարյա բարբերաբար կարագում են։ Այս անգամ այդ SPG տեսակի հակատանկային ինչ որ այդ դիզենք կա էլի ռուսական, դրանից մի 4 անգամ, 3-4 անգամ խփան մեր հեզ դիրքի վրա։ Ավելի վաղ Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնել են, որ հայկական կողմը կորուստներ չունի։ Միջադեպի առնչությամբ համապատասխան տեղեկատվություն է տրամադրվել ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Ըստ ռազմական փորձագետի արդյունքում հայկական կողմը սադրանքների չի դիմել։ Այս քայլով Ադրբեջանը հերթական ճնշումն է փորձում գործադրել հայերի նկատմամբ։ Միանշանակ հակառակորդը փորձում է հոգեբանական ճնշում գործադրել թե հայկական դիրքապահների հանդեպ եւ թե մոտակա տեղի բնակչության հանդեպ եւ նպաստի դրանով յուղում վախի մտնոլոր ստեղծի եւ յուղը հայաթափվի, այդպիսով լիարժեք դերություն հաստատի տվյալ տարածքում։ Օբշի մարալին օզ մնազնի ժողովրդին յուրաց ցելոդայա մղցնի վեր մուկ իտոգում դուսե գասկեցնի լյուրաց ցպենատայա մուկելդե դեմ կենեմլի կանայք երեխանեն վախմն էլի աբշնի իրանք մազը տամարտիկ վեր վախին կանաց երեխաներին կհավաքին կգնան էլի բնականաբար, որ այդքան չեն անում, ուրեմն տղամարդիկ ստատ կան։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատարությունը կոչ է անում ադրբեջանական կողմին հավատարիմ մնալ ձեռքբերված պայմանավորվածություններին և զերծ մնալ իրադրության հետագա լարման ուղղված քայլերից։ Երեք երեկոյան հերթական անգամ Թշնամին Մխիթարաշեն շոշ հատվածում կոպտորեն խախտելով հրադադարի ռեժիմը տարբեր զինատեսակներից կրակ է բացել հայկական դիրքերի ուղղությամբ։ Բացի հրաձգային զինատեսակից կիրառելով նաև հակատանկային հաստոցային նռնականետ և կատարելով շուրջ 3 կրակոց մեր դիրքերի ուղղությամբ, հատկանշական է, որ այս խախտումը տեղի ունենում ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տարածաշրջանային այցին զուգընթաց և այն նպատակ ունի եւս մեկ անգամ թերհավատություն մեջ օրակարգ մեջ բերել հայկական կողմի թերհավատությունը թե ռուսական խաղապահ իրականացող իրականացող զորախմբի հանդեպ թե ընդհանրապես առասարակ ՀԱՊԿ-ի գազམ་ակերպության գործունեության հանդեպ։ Ժամը 8-ի կարգի է, էլի 3-ը, ու 20:00-ի մոտ մին ժամը 1:30 ժամ տևала փոխհարաձակությունն։ Մեծ բանից չէին սպասում ճիշտ ասած, բայց այդ փոքրներից այդ ավտոմատից պոլիմետից համարյա բարբերաբար կարագում են։ Այս անգամ այդ SPG տեսակի հակատանկային ինչ որ այդ դիզենք կա էլի ռուսական, դրանից մի 4 անգամ, 3-4 անգամ խփան մեր հեզ դիրքի վրա։ Ավելի վաղ Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնել են, որ հայկական կողմը կորուստներ չունի։ Միջադեպի առնչությամբ համապատասխան տեղեկատվություն է տրամադրվել ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Ըստ ռազմական փորձագետի արդյունքում հայկական կողմը սադրանքների չի դիմել։ Այս քայլով Ադրբեջանը հերթական ճնշումն է փորձում գործադրել հայերի նկատմամբ։ Միանշանակ հակառակորդը փորձում է հոգեբանական ճնշում գործադրել թե հայկական դիրքապահների հանդեպ և թե մոտակա տեղի բնակչության հանդեպ և նպաստի դրանով յուղում վախի մտնոլոր ստեղծի և յուղը հայաթափվի, այդպիսով լիարժեք դերություն հաստատի տվյալ տարածքում։ Օբշի մարալին օզ մնազնի ժողովրդին յուրաց ցելոդայա մղցնի վեր մուկ իտոգում դուսե գասկեցնի լյուրաց ցպենատայա մուկելդե դեմ կենեմլի կանայք երեխանեն վախմն էլի աբշնի իրանք մազդը տաղամարդիկ վեր վախին այդ կանաց երեխաներին կհավաքին կգնան էլի բնականաբար, որ այդքան չեն անում, ուրեմն տղամարդիկ ստատ կան։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատարությունը կոչ է անում ադրբեջանական կողմին հավատարիմ մնալ ձեռքբերված պայմանավորվածություններին և զերծ մնալ իրադրության հետագա լարման ուղղված քայլերից։ Օգոստոսի 9-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ընդունել է աշխատանքային այցով Հայաստանի Հանրապետություն ժամանած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասին։ Ողջունելով հյուրին, Պաշտպանության նախարարը մասնավորապես նշել է. Должен сказать, что мы вас ждали в мае месяце. Тогда для Армении был достаточно такой напряжённый момент, но ваш визит, к сожалению, не состоялся. Сегодня на нашей границе сложилась стабильно тяжелая ситуация. В мае месяце азербайджанские вооруженные силы вторглись на армянскую территорию,
на двух участках. Это нас очень беспокоит. Армения сторонник мира. Мы ни в коей мере не хотим никаких обострений ситуации вдоль своих границ. Однако мы не готовы соглашаться с действиями, которые приводят к нарушению нашей государственной границы. Мы будем решительно защищать свои границы. Мы пытаемся, доказывая свое миролюбие, мирным способом решить этот вопрос. Вместе с тем, наше терпение тоже не безгранично. И мы оставляем за собой право в случае отсутствия успеха мирного разрешения сложившейся ситуации на нашей границе, еще раз говорю, мы оставляем за собой право применить силу. Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ափսոսանք է հայտնել, որ ՀԱՊԿ-ում արկա որոշումների կայացման և ճգնաժամային իրավիճակներին արձագանքման մեխանիզմները չեն համապատասխանում օպերատիվ իրադրության զարգացման ներկայիս պահանջներին։ Պաշտպանության նախարարը գլխավոր քարտուղարին տեղեկացրել է նաև ՀԱՊԿ-ում Հայաստանի Հանրապետության նախագահության հայեցակարգային մոտեցումների մասին, շեշտելով, որ հայկական կողմի առաջնահերթություններից են լինելու կազմակերպության գործունեության արդյունավետության բարձրացումն ու կատարելագործումը, ինչպես նաև ՀԱՊԿ-ի ռազմական բաղադրիչի հետագա զարգացման խնդիրները։ Ստանիսլավ Զասը շնորհավորել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարին պետական բարձր պաշտոն ստանձնելու կապակցությամբ։ Այնուհետև ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարին տեղեկացրել է, որ ընթացիկ տարվա սեպտեմբերի 15-ին Դուշանբեում ծրագրվում են ՀԱՊԿ արտաքին գործերի պաշտպանության նախարարների և անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեի համատեղ նիստերը, իսկ սեպտեմբերի 16-ին հավաքական անվտանգության խորհրդի վեհաժողովի անցկացումը, որի ընթացքում ՀԱՊԿ նախագահությունը կփոխանցվի Հայաստանի Հանրապետությանը։ Ռուս խաղաղապահներն ականանետները գործածելու նոր քոչվոր կոչվող մարտավարություն են մշակել Ստեփանակերտի զորավարժարանում։ Տեղեկությունը հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Այս մարտավարությունը թույլ է տալիս մեկ ակնթարթում հակահարված տալ պայմանական հակառակորդի գերազանցող ուժերի գրոհներին և հնարավորինս արագ փոխել կրակային դիրքերը հակահարձակողական պայքարի շրջանակներում։ Չի կարելի անտեսել այն աշխատանքը, որը կատարել է 7-րդ գումարման ազգային ժողովը պատերազմի ընթացքում և դրանից հետո։ Իմ բոլոր գործընկերները եղել են դիվանագիտական և մյուս ճակատներում։ Այս մասին խորհրդարանում այսօր ելույթի ժամանակ ասել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը։ Ես գալիս եմ առավոտյան 8:30-ին, գնում եմ ժամը 3-ին գիշերը, այդ ընթացքում երեկոյան մոտենում էր Վահան Կոստանյանը, ազգային ժողովի նախագահը, օգնական այդ ժամանակ, խորհրդական այնուհետև, և նա ըստ էության գիշերում էր բազմոցի վրա։ Առավոտյան նորից փոխում ենք, հերթափոխով և աշխատում ենք թե դիվանագիտական ճակատում, թե խորհրդարանական դիվանագիտության տարբեր խողովակները օգտագործելով, թե տարբեր հայտարարությունների տեքստեր մշակելով, թե մեդիայի ոլորտում աշխատանքներ իրականացնելով։ Եվ սա գլուխ գովալու համար չեմ ասում, որովհետև իմ կարծիքով յուրաքանչյուր պետական պաշտոնյան պատերազմի ժամանակ հենց այնպես էլ իրեն պետք է պահեր։ Ունենում ենք 29 տարեկան ԱԱՑ տնօրեն, որից հետո ունենում ենք անակնկալ պատերազմ, ասել է Հայաստան Դաշինքի պատգամավոր Արամ Վարդևանյանը։ Էլ չասեմ, օրինակ Անդրանիկ Քոչյանը որպես պաշտպանության անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ ինչ էր զգում, երբ ազգային անվտանգության ծառայության տնօրեն նշանակվում էր 29 տարեկան կամ 30 տարեկան Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արգիշտի Քյարամյան, ովի դեպ իրավաբան է, կարելի ասել հերակակարգով վստահեմ իրար ճանաչում ենք, բայց ազգային անվտանգության ծառայության տնօրեն ու ձեր մշտական հանձնաժողովը ոչ մի խնդիրը դա չի տեսի։ Շատ, պարոն Քոչյան, կարծում եմ մի հատ էլ համեմատականը անցկացնենք, ունենում ենք 29-30 տարեկան ԱԱՑ տնօրեն, դրանից հետո ունենում ենք փաստացի մեր համար անակնկալ պատերազմ, որտեղ եթե պատերազմը անակնկալ չի եղել, դա էլ ուրիշ հարցերը առաջացնում։ Արցախի համար մի փորձեք այստեղ դիվիդենդներ շահել, Արցախ գնալը մի ֆետիշացրեք, ազգային ժողովում ելույթի ժամանակ ասել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Նազելի Բաղդասարյանը։ Մենք խոսում ենք երևույթներից, խոսում ենք Արցախից, Արցախի վտանգված լինելուց, Արցախի կորստից։ Ընկերներ, Արցախը գիտեք երբ կորցրեցիք։
92-ի ապրիլի 14-ին։ Արթուր Մկրտչյանի սպանությամբ։ Իսկ ում անվան հետ էր կապվում այդ սպանությունը։ Կարծում եմ արժի գլխի կորինել, ճիշտ եք։ Չնայած ձեր կուսակից ընկերների սպանությունը դուք շատ հեշտ եք մոռանում։ Ափսոս, պարոն Վարդանյանը դալիճում չէ։ Հիշում եմ իր հրապարակային ելույթները Պողոս Պողոսյանի սպանության ժամանակ։ Կրկին ինչ-որ մեկ անձի հետ է կապվում, որը այսօր Հայաստանում ընդդիմադիր դաշին կեղեկաբարում։ Ուրացակ Արթուր Մկրտչյանին, ուրացակ Արցախը և չխոսեք այս մասին էլ։ Խոսում եք բարեկրթությունից, խոսում եք բարեկիրթ հարաբերություններից, հիշում եք Քիվեստը, դրան հաջորդող Սադարակի հանդիպումը Ալիև Ավաքի և Քոչարյանի։ Ես հիշում եմ, հիշում են իմ սերնդակիցները։ Պարոն Վարդևանյանը երևի մի փոքր երիտասարդ է։ Եվ այս հարցում իրապես պետք է կողմնորոշվել։ Հիմա պատերազմի հրահրման շարժառիթը կոշտ բառապաշարն էր, թե քաղաքակիրթ մոտեցումը։ Այս մասին դեռ շատ կհասցնենք խոսել։ Եվ Արցախի ու Արցախի ցավի համար մի փորձեք այստեղ դիվիդենդներ կորցել։ Դա իսկապես հարված է բոլորիս, յուրաքանչյուր հայ մարդու համար։ Եվ Արցախ գնալը մի ֆետիշացրեք։ Գործընկերներից մեկը նախորդին ասում էր, պետական բարձրաստիճան պաշտոնյաները Արցախ չեն գնացել։ Լուրջ եք ասում։ Ես լինելով Գյումրիից, երևի նախորդող ամիսների ընթացքում ավելի շատ Արցախում եմ եղել, քան Գյումրիում, բայց դա չի արվել ցուցադրաբար, սելֆիներով, ինչ-որ ընթացքներով, չի եղել 5-6, 10 անգամ, շատ-շատ է եղել, բայց արվել է լուր, որովհետև պետք է քիչ խոսել և շատ գործել։ Շիրակի մարզի դատախազության ակտիվ և նախաձեռնողական դատավարական հսկողության ներքո քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչությունում քննվող քրեական գործով ձեռք են բերվել բավարարապացույցներ առայն, որ հանդիսանալով Գյումրու համայնքի ղեկավար Վարդան Ղուկասյանը պաշտոնավարման ժամանակահատվածում Գյումրու համայնքապետարանի մի քանի պաշտոնատար անձանց օժանդակությամբ կեղծելով պաշտոնիական փաստաթեր հանդիսացող համայնքապետարանի տեղեկանքներ, աճուրդային հանձնաժողովի արձանագրություններ, սակարկությունների մասին օրենսդրություններ, պահանջների խախտմամբ երբեմն անձամբ մասնակցելով հողամասերի օտարման աճուրներին և ճանաչվելով հաղթող 2001-ից 2011 թվականների ընթացքում ուղակի վաճառքով կամ աճուրդով օտարել է Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով սահմանված քաղաքացիներին և իրավաբանական անձանց սեփականության իրավունքով փոխանցել նարգելված պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող բազմաթիվ հողատարածքներ։ Հանցավոր արարքների հետևանքով պետության և համայնքի հերին պատճառվել է էական վնաս, որոշ դեպքերում ազգուշությամբ առաջացնելով նաև ծանր հետևանքներ։ Ձեռք բերված ապացույցների բավարար համակցությամբ 2021 թվականի օգոստոսի 10-ին Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանին առաջադրվել է մեղադրանք Հայաստանի քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով, 308-րդ հոդվածի 1-ին մասով և 314-րդ հոդվածի 1-ին մասով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Քննությունը շարունակվում է։ Օգոստոսի 8-ի լուսադեմին ոստիկանության վաղարշապատի բաժնում ահազանգ ստացվեց։ Վաղարշապատ բժշկական կենտրոնից հայտնեցին, որ մարմնական վնասվածքներով հիվանդանոց են տեղափոխվել 72-ամյակին և 64-ամյա տղամարդ, որոնք Էջմիածնի Թամանյան փողոցի բնակիչ են։ Նախ բուժհաստատություն մեկնեցին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ու վաղարշապատի բաժնի օպերատիվ խմբերը, որոնց միացան քննիչներ, փորձագետ ու դատաբժիշկ։ Վաղարշապատի քրեական հետախույզները նախ պարզեցին, որ կինն ու տղամարդը, որոնք հարևաններ են, բժշկական կենտրոն են տեղափոխվել Էջմիածնի Թամանյան փողոցի 20 կոտորակա հասցեի տնից։ Օպերատիվ քնչական խմբերը շտապեցին նշված հասցե, որտեղ հայտնաբերեցին 74-ամյա տանտիրոջ դին, կտրած ծակած վնասվածքներով։ Իրավապահները տեղում պարզեցին, որ տան վարձակալի և տանտիրոջ ու վերջինիս կնոջ միջև վեճ է սկսվել։ Այդ ընթացքում վարձակալը խոհանոցային դանակով հարվածներ է հասցրել տանտիրոջը, նրա կնոջն ու վեճին միջամտած հարևանին։ Տանտերը տեղում մահացել է, կինն ու հարևանը տեղափոխվել են հիվանդանոց։ Կասկածվող է, որ 35-ամյա տղամարդ է հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության վաղարշապատի բաժին, ապա ներկայացվեց քնչական մարմնին ու ձերբակալվեց։ Հանցագործության գործիք խոհանոցային դանակը դեպքի վայրից հայտնաբերվել է։ Վաղարշապատի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։
Օգոստոսի 4-ին ժամը 20:55-ին շտապօգնության կայանից ոստիկանության արտաշատի բաժին ստացվել է հաղորդում, որ Երևան Երազ ճանապարհին կից դաշտում գտնվող Աղաջանի վանք կոչվող մատուրի մոտ վիճաբանություն է։ Իրենք էլ կանչով մեկնում են։ 20 րոպե անց հաղորդում է ստացվում արդեն արտաշատ բժշկական կենտրոնից, որ կրծքավանդակի կտրած ծակած թափանցող վերկախտորոշմամբ իրենց մոտ է ընդունվել արտաշատի բնակիչ 25-ամյա մի երիտասարդ։ Նախ դեպքի վայրապա նաև հիվանդանոց են մեկնում ոստիկանության արտաշատի բաժնի օպերատիվ խմբերը, աշխատակիցներ Արարատի մարզային վարչությունից փորձագետ։ Ըստ բժշկի տեղեկանքի երիտասարդնի վիճակի չէր հաղորդում կամ բացատրություն տալու, վնասվածքը ծանր էր։ Օպերատիվ խմբերը ձեռնարկեցին անհրաժեշտ միջոցառումներ, իսկ բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ստացան տվյալ, որն արագել իրացրին։ Նույն օրը ժամը 22:30-ին նույն մատուրի մոտակայքից մարմնական վնասվածք հասցնելու կասկածանքով նրանք բերման ենթարկեցին արտաշատի մեկ այլ բնակչի 33-ամյա տղամարդու, նախկինում դատված։ Նա ներկայացվեց Արարատի մարզային քնչական վարչություն ու ձերբակալվեց։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց հանցագործության գործիք կրփազենք դանակը, որը վերցվեց և փաթեթավորվեց փորձաքննության ուղարկելու համար։ Վիճաբանության պատճառն ու դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության Կումայրիի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ գյումրեցի 54-ամյա մի տղամարդ Աբովյան փողոցում գտնվող իր տնակի բակում մշակում նարգելված կանեփ է աճեցնում, բույսից պատրաստում թմրանյութ և օգտագործում։ Ստացված տեղեկություններն իրացնելով օգոստոսի 4-ին քրեական հետախույզները նշված տան բակում զննությամբ հայտնաբերեցին կանեփի 12 ցողուն։ Տանտերը հայտնել է, որ հայտնաբերվածն ինքն է ցանել, աճեցրել, հետագայում ծխելու միջոցով օգտագործելու համար։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, փաստի արդի ոստիկանության Կումայրիի բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Հայաստանում բարեկային ծառայության աշխարհագրությունն ընդլայնվում է, շուտով նրանց կհանդիպեք նաև Լոռիում ու Շիրակում։ Մինչև օգոստոսի 27-ը ոստիկանության կրթահամալիրում սպասում են ընդունելության դիմումներին, դրան կհաջորդեն մրցութային փուլերը։ Նախնական ադմինիստրատիվ որոշակի ստուգումների արդյունքում այն բոլոր անձինք, ովքեր կանցնեն այդ առաջին փուլը, սեպտեմբերին արդեն կհրավիրվեն Երապուլ տեստավորման, ինչը իրենից ենթադրում է IQ տեստ, դրանից հետո իրեն կանցնեն ֆիզիկական պատրաստականության տեստավորում։ Դրական պատասխաններ ստացածները կհրավիրվեն հարցազրույցի մասնագիտական հանձնաժողովի հետ։ Մրցութային բոլոր 3 փուլը հաջողությամբ հաղթահարածները միայն հնարավորություն կունենան մասնակցելու հնգամսյա դասընթացներին ու համալրելու պարեկների շարքերը։ Ամենակարևորը պետք է լինի ստրեսակայուն, չէ՞ որ մեր հասարակության միջից դուրս եկած մարդիկ են։ Իրենք շատ լավ գիտեն հասարակության խնդիրները, իրենք շատ լավ գիտեն արժեհամակարգը, որով ապրում է մեր հասարակությունը, եւ իրենք պիտի որոշեն, իրենք այդ դժվարությունները կարող են հաղթահարել թե չէ։ Հայտարարված մրցույթը բաց է, կարող են մասնակցել նրանք, ովքեր ունեն առնվազն միջնակարգ կրթություն 18-ից 35 տարեկան են, հասակն էլ 160 սանտիմետրից բարձր է։ Այս փուլում բարեկային ծառայության համար նախատեսված է 570 տեղ, 258-ը կգործողվի Լոռի, 257-ը Շիրակ, եւս 55-ը կմիանա Երևանում ծառայություն իրականացնողներին։ Ծառայությունը մեկնարկելու է ամբողջ մարզի տարածքով, ներառելով թե մարզկենտրոնները, թե հիմնական քաղաքները եւ թե ավելի մեծ, այսինքն համայնքները, գյուղական վայրերը եւ այլն, այսինքն Շիրակ եւ Լոռի մարզերը մենք ամբողջությամբ կփակենք, այսինքն բարեկային ծառայությունը կմեկնարկի եւ կսկսի գործարկել այդ մարզերում 2022 թվականի մինչեւ առաջին Երամսյակի ավարտը երկրորդի սկիզբը։ Հիմա արդեն կուտակած փորձ ունեն, ուսումնասիրել են նախորդի ընթացքում ի հայտ եկած խնդիրները, շտկել են ուսումնական ծրագրերը։ Պրակտիկ գործունեությանը զուգահեռ անընդհատ վերապատրաստման դասընթացներ են անցնում նաև Երևանում ծառայության դուրս եկած պարեկները։ Ծառայությունը նոր գործարկող ծառայություն է եւ միջազգային փորձով էլ ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ ամեն հասարակություն յուրովի է ընկալում բարեկային ծառայությունը եւ բնականաբար հասարակությունից եկող մեսիջների հիման վրա պետք է ծառայությունը զարգանա։ Նախնական հաշվարկով բարեկային ծառայություն ամբողջ հանրապետության տարածքում կսկսեն իրականացնել 2022-ի վերջից։
Օգոստոսի 10-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 232,610 դեպք, որոնցից 221,590-ը առողջացած, 4,658-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 5,234 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1,402,666 թեստավորում։ Այսպիսով 3 կատարվել է 6,158 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 313 նոր դեպք, ապաքինվել է 183 քաղաքացի, արձանագրվել մահվան 5 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1128 է։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվն օգոստոսի 10-ի դրությամբ կազմել է 203,389,418 մարդ։ Վիրուսի տարածման սկզբից մահացել է 4,303,060 մարդ։ Վարակակիրների և մահերի թվով առաջատարը Միացյալ Նահանգներն է, երկրորդը Հնդկաստանը, երրորդը Բրազիլիան։ Պենտագոնը մտադիր է մինչև սեպտեմբերի 15-ը COVID-19 կորոնավիրուսի դեմ պարտադիր պատվաստում սահմանել ամերիկյան զինված ուժերի բոլոր ծառայողների համար։ Իսկ մինչ այդ պատվաստում չստացած անձինք պետք է դիմակ կրեն և պահպանեն սոցիալական հեռավորություն, դեռ ավելին կսահմանափակվեն նրանց ծառայողական ուղևորությունները արտասահման։ Իդեպ Միացյալ Նահանգների զինվորականները կախված այն բանից, թե որտեղ են նրանք ծառայություն կրում, Պենտագոնի պահանջների համաձայն կարող են մինչև 17 տարբեր ներարկում ստանալ։ Վրաստանում այլ հուլիսից կորոնավիրուսային վարակի օրական դեպքերի թիվն աճում է, նախկինում օրական մոտ 1000 մարդ էր վարակվում, հիմա 4000-ից ավելի է, մեկ օրում վիրուսից 54 մարդ է մահացել, դա հակառակորդ է համավարակի սկզբից ի վեր, իշխանությունները կրկին պարտադիր են դարձրել բաց տարածություններում դիմակ կրելը, ընդհանուր առմամբ համավարակի ընթացքում Վրաստանում մահացել է 6182 մարդ, վերջին օրվա ընթացքում գրանցվել է նաև վարակի նոր դեպքերի ռեկորդային ցուցանիշ, վերջին մեկ օրում կորոնավիրուսը հայտնաբերվել 5697 մարդ։ Միացյալ Թագավորությունում պատվաստումների դեմ պայքարող ցուցարարները փորձել են գրոհել BBC հեռուստաընկերության շենքը։ Ոստիկանները հասցրել են հետ պահել ցուցարարներին և մուտքի մոտ ոստիկանական պատ են կազմել։ Վաշինգտոնում էլ պատվաստված բոլոր դեռահասներն անվճար iPad-ս ականջակալներ կստանան։ Բացի այդ, նահանգի որոշ ավագ դպրոցներում դեռահասների համար յուրաքանչյուր շաբաթ կխաղարկվեն iPad-ներ և AirPods-եր, իսկ գլխավոր մրցանակը $25,000 կրթաթոշակն է։ Դեռահասների պատվաստումը կտևի օգոստոսի 7-ից սեպտեմբերի 30-ը։ Ընդ որում օգոստոսի 30-ին կսկսեն լրացուցիչ մրցանակների շաբաթական խաղարկությունները։ Աննա Գրիգորյան, Ազնիվ Կարապետյան, Հակոբ Կիրակոսյան, այսօր։ Ամենի նախագահ Ջո Բայդեն հրամանագիր է ստորագրել Բելարուսի ղեկավար Ալեքսանդր Լուկաշենկոյին պատասխանատվության ենթարկելու նոր միջոցառումների մասին։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարությունը ընդունել է մինչ օրս պատժամիջոցների ամենամեծ փաթեթը բելարուսական ֆիզիկական և իրավաբանական անձանց դեմ ներառյալ Բելարուսի ազգային օլիմպիական կոմիտեի։ Նախագահ Բայդենը երկու շաբթի հանդես եկավ հայտարարությամբ Բելարուսի նախագահական ընտրությունների ու դրան հաջորդած զանգվածային բողոքի ցույցերի տարելիցի կապակցությամբ, որն ընդգծեց, որ Բելարուս ժողովրդի հստակ արտահայտած կամ քաղաքգելու փոխարեն Լուկաշենկոյի ռեժիմը իրականացրեց ընտրակերտիկներ, որոնց հաջորդեցին դաժան բռնաճնշումներն ու հալածանքը բողոքի ձայն բարձրացած հանրության հանդեպ։ Լուկաշենկոյի ռեժիմի գործողությունները ներառյալ հազարավոր խաղաղ ցուցարարների ու ակտիվիստների ձերբակալությունները քաղաքացիական հասարակության առաջնորդների և լրագրողների նկատմամբ բռնաճնշումներն ու միջազգային նորմերի խախտումները միտված են ամեն գնով անօրինական պահել իշխանությունը։ ԱՄՆ-ի նախագահը ընդգծել է, որ Միացյալ Նահանգները կշարունակեն պաշտպանել մարդու իրավունքները և խոսքի ազատությունը, միաժամանակ ԱՄՆ-ի դաշնակիցների և գործընկերների հետ միասին պատասխանատվության ենթարկելով Լուկաշենկոն։ Ինչպես ես ասացի, բելարուսական ընդդիմության առաջնորդ Սվետլանա Տիխանովսկայային, մենք աջակցում ենք Բելարուսի ժողովրդին, իսկ նրանք արիաբար իրականացնում են իրենց ժողովրդավարական ձգտումները, հայտարարել է ԱՄՆ-ի նախագահը։ Հայտնի դարձավ նաև, որ երկու շաբթի օրը Մեծ Բրիտանիան պաշտամիջոցները սահմանել բելարուսական արտահանվող պարարտանյութերի և նավթամթերքի նկատմամբ Լուկաշենկոյի և նրա շրջապատի վրա ճնշում գործադրելու նպատակով։ Պաշտամիջոցների փաթեթը ներառում է նաև սահմանափակումներ բելարուսական ավիափոխադրողների նկատմամբ, որոնց արգելվում է թռչել Մեծ Բրիտանիայի օդային տարածքով կամ վայրէջք կատարել Մեծ Բրիտանիայի տարածքում։ Արգելվում է նաև տեխնիկական օգնություն տրամադրել Լուկաշենկոյին պատկանող ինքնաթիռներին։ Լուկաշենկոն մինչդեռ երկու շաբթի օրը հայտարարեց, որ նա արևմտյան երկրներին հրավիրում է նստել բանակցությունների սեղանի շուրջ և չնպաստել պաշտամիջոցների հետ կապված վիճակի սրմանը,
նա միաժամանակ հեգնակով անդրադարձավ նոր պատժամիջոցների սահմանմանը։ Հիշեցնենք, որ օգոստոսի 9-ին Լևանում է Բելարուսում կայացած վերջին նախագահական ընտրությունների մեկամյակը։ Ըստ կենտրոնական անդրական հանձնաժողովի տվյալների, Ալեքսանդր Լուկաշենկոն ստացել է ավելի քան 80% ձայն։ Սվետլանա Տեխանովսկայան, ով համախմբել է ընդդիմադիր ընտրազանգվածի զգալի մասը, ըստ Բելարուսի կենտրոնական անդրական հանձնաժողովի տվյալների ստացել է 10%-ից ավելի քիչ ձայներ։ Ընտրատեղամասերում քվեարկության արդյունքները այդպես էլ երբեք չհրապարակվեցին, բայց համացանցում հայտնվել են տեղամասային ընտրական հանձնաժողովների արձանագրությունները, ուր երևում է, որ Տեխանովսկայան համուզիչ հաղթանակ է տարել ընտրություններում։ Երկրում սկսվեցին բողոքի զանգվածային ցույցեր, Մինսկ կայացած մի շարք քայլերթերին մասնակցել է մոտ 200 000 ցուցարար, ովքեր պահանջում էին Լուկաշենկո երաժարականը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի փոխարինումը և նոր նախագահական ընտրությունների նշանակում։ Եվրամիությունը հայտարել է, որ չի ճանաչում օգոստոսի 9-ի ընտրությունների արդյունքները, սակայն Կրեմլը որոշեց աջակցել Լուկաշենկոն, չնայած Ռուսաստանի և Բելարուսի միջև առկա բազմաթիվ տարաձայնությունների։ Լուկաշենկոն գնաց բողոքի ցույցերը դաժան բռնաճնշելու ուղով նախնական կալանքի կետրոններում, բելարուսական օմոնի աշխատակիցները դաժանաբար ծեծի էին ենթարկում բերման ենթարկված ցուցարարներին, ընդդիմադիր քաղաքական գործիչներին և քաղաքացիական ակտիվիստներին, որոնց մի մասը հայտնվեց բանտում, իսկ մյուս մասը ստիպված եղավ հեռանալ երկրից։ Արևմտյան երկրների կողմից կիրառվող տնտեսական պատժամիջոցները դեռևս չեն տվել սպասված արդյունքը, և այսօր ռեժիմը շարունակում է հետապնդումները անկախ մամուլի և հասարակական կազմակերպությունների նկատմամբ։ Տոկիոյում կայացած 32-րդ ամառային օլիմպիական խաղերում Հայաստանի օլիմպիական հավաքականի 17 մարզիկից 4-ը վերադարձան մեդալներով։ Հունարոմյական ոչի ըմբիշ Արթուր Ալեքսանյանը և ծանրորդ Սիմոն Մարտիրոսյանը նվաճեցին արծաթե, իսկ մարմնամարզիկ Արթուր Դավթյանը և բրոնզկամարտիկ Հովանես Պաչկովը բրոնզե մեդալ։ Մեդալներից երկուսը հասան Գյումրի շնորհիվ Ալեքսանյանի ու Պաչկովի։ Վերջիններիս ու նրանց մարզիչներին այսօր ընդունել էր Գյումրու համայնքապետ Սամվել Պալասանյանը։ Մեր ցանկություններով Գյումրին իհարկե 3 հատ մեդալ լիներ, 2 մեդալի գույնն էլ լիներ, պայծառ ավելի։ Ռիոյի օլիմպիական խաղերի աշխարհի երակի Եվրոպայի հնգակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը ոսկե մեդալի համար կոտեմարտում 1-5 հաշվով զիջեց Ռուսաստանի օլիմպիական կոմիտեի հավաքականից Մուսա Եվլոևին։ Գյումրեցի ըմբիշն ասում է, միջազգային ֆեդերացիան իր սև գործն արեց, փճացնելով կոտեմարտը։ Չկար մի մասնագետ, որ ինձ չասեր, որ այդտեղ ոչ մի միավոր չկար, ու ես էլ եմ վստահ, որ օրենքի սահմաններում եմ պաշտպանվել, ու եթե ինչ-որ մի բան է լինիր, երեք հատ մրցավար էր դադում այդ կոտեմարտը, ինչ-որ մի մրցավարը կոնեք տեսներ, մյուսները չտեսնեին։ Շատ բարդ է նման իրավիճակում լրացնել միավորների պակասը, առավել ևս, երբ կա վնասվածք։ Արթուրն ասում է, կարող էին նույնիսկ դա հաշվի առնել ու թույլ տալ արտարտ կոտեմարտ անցկացնել, որտեղ կհաղթեր ուժեղը։ Երկու միավորը նկատողությունով օլիմպիական եզրափակիչում տալ լուրջ առավելություն է, անգամ այնտեղ կես միավորը կարող է հարց լուծել, այլոր մնաց երկու միավորը։ Այժմ Գյումրիում է թիվ 1 բրոնզկամարտիկն աշխարհում, որը կարիերայի ընթացքում հասցրել է մեդալ նվաճել Եվրոպայի ու աշխարհի առաջնություններում, ինչպես նաև օլիմպիական խաղերում։ Տոկիոյում պատվո արտակի 3-րդ աստիճանին կանգնեց Հովանես Պաչկովը, վերջինս արդեն հասցրել է նաև նորամուտը նշել պրոֆեսիոնալ ռինգում, ունի 2 հաղթանակ։ Այս պահին ինչ գիտե հնարավորություն կունենա մասնակցել հաջորդ խաղերին, թե ոչ։ Մինչև 15 մենամարտ մեզ թույլ են տալիս, եթե լուրջ գոդի չունիս նվաճած, բայց պրամոտորական կոնտրակտ չունեի առաջը, մենեջերական է միայն, հիմա սպասում եմ պրամոտորական կոնտրակտի, ու եթե պրամոտորական կոնտրակտը լինի, կարող է ինձ թույլ չտան։ Գյումրեցի 3-րդ մասնակիցը Տոկիոյում Կարապետ Չալյանն էր, վերջինս վերադարձավ առանց մեդալի, սակայն ներկաները հույս հայտնեցին, որ ըմբիշը բացը կլրացնի հաջորդ խաղերին։ Վերջում Սամվել Պալասանյանն անվանական ժամացույցներ նվիրեց մարզիկներին ու նրանց մարզիչներին։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։